Ես Արագածոտնի մարզի Աշտարակ համայնքից եմ, Ոշական գյուղից։ Զորակոչվել եմ բանակ հունվարի 17-ին, 2023 թվականի հուլիսի 7-ին տեղափոխվել եմ այստեղ, ծառայություն կատարելով առաջի գումարտակում։ Շարքային Մկրտչյան։ Ես եմ։ Ողջույն։ Լսում եմ։ Շարքային Հովհանես Մկրտչյանը տարի ու կես է ինչ համազգեստ է կրում հայրենիքի հանդեպ ունեցած որդիական պարտքահատուցում։ Հովհանեսը հարավային սահմանագոտու պաշտպաններից է, իր զորամասի լավագույն ժամկետայիններից մեկը, որը նախապես պատրաստություն է անցել ուսումնական զորամասում, ապա տեղափոխվել դիրքապահ ստորաբաժանում։ Ուսումնական զորամասից տեղափոխվելուց հետո այստեղ ծառայության բնույթը լիովին փոխվեց, ես սկսեցի պահել մարտական դիրք։ Շատ անգամ է Հովհանեսը մարտական հերթապահություն կրել, դիրք բարձացել, կանգնել սահմանագծին, անձրևին, ցրտաշունչ ձմռանն ու կիզիչ արևին, սակայն զինվորը եւ ոչ մի վարկյան չի թուլացրել զգոնությունը, իրեն վստահված բնագիծը պաշտպանել է պատվի ու պատասխանատվության բարձր գիտակցումով։ Համակերպեց էլի ծառայության հետ, սկսեցի ավելի լավ ծառայել, ավելի պատվով, եթե ուրիշ մեզ ում համար է ծառայում ու ինչ կարաս անես կոցնողները եւ ազգի համար, ավելի լավ է ստանում էլի ծառայես։ Բնությունն էլ չէ՞ դրամատում ընդհանուր ծառայությանը։ Հա, բա, շատ լավ։ Հովհանեսի հետ շրջում ենք զորամասով։ Պատմում է բանակային կյանքի ծառայողական դժվարությունները ինքնուրույն հաղթարելու ու զինվորական եղբայրության մասին։ Պարապմունքները հագեցած է։ Հովհանեսը զինված ուժերի կարգապազին ծառայողներից է, խստորեն հետևում է զինվորական կարգ ու կանոնին, հատկապես ուշադրություն է դարձնում իր ֆիզիկական պատրաստվածությանը, անդադար կոպվում է ամրանում։ Ավարտվեց մեր հերթական ֆիզիկական պատրաստությունը, կատարեցինք ձգումներ, արեցինք ուժային պարապմունքներ, գիտենք դժվար է, բայց մեր ամենօրյա պարապմունքների շնորհիվ փորձում ենք հեշտացնել այն։ Հովհանեսին հանդիպում ենք նաև զորավաժարանում մարտական հնարքների պարապմունքի ընթացքում։ Նախ հրահանգավորվում է, ապա անցնում առաջադրանքի կատարմանը, դիրքավորվում խրամատում ու անվրեպ խոցում բոլոր թիրախները։ Կրակում եմ գերազանց, դրա շնորհիվ դասակում ավագ ջոկիրամատար եմ։ Ջոկիրամատար դարձել եմ լավ պարտականությունների կիրառմամբ, դասակում ճարքապահությունը լավ պահպանելու համար, գնդում ծառայությունս լավ իրականացնելու համար։ Ժամանակն է ամփոփելու հրաձգության արդյունքները։ Շարքային Հովհանես Մկրտչյանը բացարձակ գերազանցիկ է, իր բարեխիղճ օրինակելի ու կարգապահ ծառայության համար զինվորին խրախուսական անակնկալ է սպասվում։ Շարքային Մկրտչյան, շարքից դուրս գալ 3 քայլ, գերազանց հրաձգություն իրականացնելու համար քեզ հայտարարում եմ 5 օր արձակուրդ։ Շնորհավորում եմ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Մկրտչյանը միշտ օրինակ է ծառայում մեր ստորաբաժանման բոլոր զինծառայողների համար, թե իր ֆիզիկական պատրաստվածությամբ, թե իր պարապմունքների մասնակցությամբ։ Կցանկանայի, որ մեր բոլոր զինծառայողները նմանվեին իրեն, որովհետև նման կարգապահությունով ու նման պատրաստականությամբ միայն մեր զորքերի մարտնակությունն է բարձանում եւ մեր զինծառայողները իրենց առջև խնդիրը մշտապես կարող են կատարել գերազանց։ Շատ մեծ անակնկալի եկա, իմ էմոցիաները շատ մեծ են, այս ամենը եղավ իմ լավ ծառայության շնորհիվ։ Վերջին անգամ ծնողներս տեսել եմ 5 ամիս առաջ, անամփեր սպասում եմ այդ հանդիպմանը։ Ճանապարհ ենք ընկնում, մի քանի ժամ է պետք, որ հասնենք Հովհանեսի ծննդավայր։ Զինվորը լուր է, մտքերի հետ միայնակ, էմոցիաները թաքցնում է խնամքով։ Հասնում են Կոշական, չխախտելով ավանդույթը, մայրիկի համար ծաղիկներ է գնում։ Եվ մոտենում ենք տանը։ Մկրտչյանների ընտանիքում բոլորն են երջանիկ, գրեթե կես տարվա բացակայությունից հետո զինվոր որդին կրկին տանն է ծնողների կողքին։ Հունվարի 22-ին թե 23-ին էր վերջին անգամ, որ պուսկ եկավ արձակուրդ, ու մինչև հիմա դեռ չէր եկել, չէ, սպասում էինք, որ կգա, բայց ոչ էսպես, առավոտը գրեցի, ասեց կզանգեմ ու վերջ, վերջ չեմ խոսել, ոնց կարելի է չկարոտել, ոնց կարելի է չուզել, ամեն օր զանգելուց լավ լավ խոսքերը մի շարան ասնեմ։
Հովհաննեսն ընտանիքի միակ առու զավակն է։ Ծնողները նրան մշտապես ոգեշնչել են լինել օրինակելի մարդ, կարգապահ զինվոր, հայրենիքի արժանի զավակ։ Ծառայությունը բանակը մեր դարձնա տղամարդ։ Ես միշտ ասել եմ, տղամարդ ցանկացած տղա պիտի ծառայի։ Լավ զինվորներ ունենք պատրաստված, որից մեկն էլ իմ տղանա, իրան շատ-շատ սիրում են, գյուղում բոլորը մեծից փոքր սիրում են իրան, այսպես ասեմ, միշտ հորից ասում եմ տես, ուին ու դու էլ դարի իրան նման։ Տիկին Կարմենն առանձնակի ոգևորությամբ ու հպարտությամբ է ընդունում, որ որդին պարգևատրվել է գերազանց ծառայության համար։ Ցանկությունն է, որ բոլոր մայրերն ապրեն իրենց որդիներին պատվով դիմավորելու, գրկելու բերկրանքը։ Միշտ աղոթում ասում Աստված ջան, իմ երեխուց բացի բոլորին, ընկերներին, զինվորներին, բարի ծառայություն, անփորձանք վերադարձ մեր երկրին խաղաղություն, ամենակարևորը։ Զինվորին ապահով տեղ հասցնելուց, ընտանիքի բերկրալի րոպեները միասին ապրելուց հետո Հովհաննեսին թողնում ենք հայրական տանը և հրաժեշտ տալիս։ Հիմա որ գնամ, ավելի մեծ պատրաստականությամբ պետք է էլի ծառայեմ։ Մի քանի օրից Հովհաննեսը կրկին վերադառնալու է ծառայության, դիրք է բարձրանալու, կանգնելու է սահմանին, երթմանը հավատարիմ, ամուր ու վճռական, գիտի, թիկունքում բոլորն են հարազատ։ Լաուրա Մամյան, Արթուր Օրդոյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։